Այսօր մենք PMI Science կենտրոնում ենք, որն ապացուցում է, որ Հայաստանում գիտությամբ զբաղվելը և կիրառական արդյունք ապահովելը ոչ թե երազանք է, այլ իրականություն։ Իմ զրուցակիցը կենտրոնի ղեկավար Վահե Դանիելյանն է։ PMI Science կենտրոնը Երևանում գործում է 2018 թվականից, այսինքն արդեն 6 տարի, որը գիտության, հա, զարգացման տեսակետից երևի շատ փոքր ժամանակաշրջան է, ինչ որ գնահատականներ եւ արդյունքներ ամփոփելու համար, բայց նաեւ հաշվի առնելով, որ սա վերազգային ընկերության եւ ինքնիշխան երկրի համագործակցության մի շատ հետաքրքիր փորձ է, կարծում եմ, որ 6 տարին այնուամենայնիվ կարելի է ինչ որ այնպես միջանկյալ գոնե գնահատական տանք, երևի սրանից սկսենք այս 6 տարվա ընթացքում PMI Science-ը ինչ է արել Հայաստանում եւ ինչ դեռ ունի անելու։ Լավ։ Մենք եթե Հայաստանում առաջին հերթին վերակառուցեցինք Պոլիտեխնիկական համալսարանի հենց սրտում շենքերից մեկը եւ տեսնում եք ինչքան հետաքրքիր միջավայր է, բայց սխալ կլիներ, եթե մենք գնանք այսպես շենք կառուցելու հոգեբանության, որտեղ այստեղ փորձում ենք ձևավորել մշակույթ։ Երիտասարդներ, որոնք նոր ոճով, նոր մշակույթով են աշխատում։ Եվ դա չափազանց կարևոր է, որովհետև մեր մոտ գալիս են եւ երիտասարդները, ուսանողները, եւ տեխնազոյական, գիտական տեխնազոյական աշխատանքների PhD աշխատողները եւ մեր աշխատակիցները, եւ այդ տեսանկյունը շենքը կառուցեցինք, կահավորեցինք լաբորատորիաներով, նյութը բնորոշող material characterization կոչվում է, aerosol characterization, էլեկտրոնիկ լաբորատորիա, թեև նորից դա ամենամեծ գլուխ գովալու բանը չէր, որովհետև ի սկզբանե նաև մոդելը, միգուցե ամենամեծ բանը, որ ես կարող եմ նշել, դա ձևավորեցինք մեր մոդել Հայաստանի գիտակրթական համակարգի հետ աշխատելու։ Եթե մենք գլուխ ենք գովում միշտ, որ Հայաստանը երբեմնի եւ ներկայումս սովետական միության գիտահետազոտական ամենամեծ կենտրոններից մեկն էր եւ ունեին 44 գիտահետազոտական բազային ինստիտուտներ, որից մի 24 թե 26-ը տեխնիկական, այսինքն ֆիզիկա, քիմիա ուղղությունների, էլեկտրոնիկայի ուղղությամբ, ապա բոլորի հետ մենք ձևավորեցինք մեր գիտական համագործակցությունը, այսինքն մենք Հայաստանում գիտության պատվիրատու ենք, գիտության արտադրող ենք եւ արտադրական պատվերները իջացնում ենք ըստ էության այդ ինստիտուտներ։ Նաեւ ձևավորեցինք համակարգ Հայաստանում նոր ձևավորվող գիտական ինժեներական կառույցներից, օրինակ բոլորիս միանգամից լեզվին է գալիս ինժեներական քաղաքը, National Instruments-ը եւ մնացած այնպես ինժեներական գիգանտները, հա, ասենք թե գիգանտ ասելով երբեմնի ստարտափերը, որոնցով գիգանտներ են։ Կարծես թե սա ձևավորեցինք նաև Հայաստանի կրթական համակարգի, Պոլիտեխնիկում ենք Պոլիտեխնիկական համալսարանի հետ, Պետական համալսարանի հետ եւ ընդհանրապես բոլոր կրթական օջախների հետ, ֆակուլտետների, միգուցե հետո մեր խոսքում ես ասեմ, բայց կրթության մասին առանց կրթական նաև այդ ձևավորվեց։ Երևի թե գլուխ գովալու, ասենք թե առաջի շերտում սա է։ Եվ եթե չեմ սխալվում, աշխարհում ընդամենը 3 այսպիսի կենտրոն կա, որոնցից մեկը Հայաստանում է, եւ մի կողմից իհարկե դա շատ հաճելի է, հա, բայց կարծում եմ, որ նաեւ պարտավորեցնող է այն առումով, որ հասկանում ենք, որ մեծ ընկերությունները, մեծ կորպորացիաները այս կամային ընտրությունը կատարելիս, այնուհետև այնպես չի, որ որոշումը կայացվեց եւ միշտ այդպես պիտի լինի, այսինքն նաեւ արդյունքներ դու պիտի ցուցաբերես եւ կարծում եմ ամեն տարի պիտի ապացուցես, որ այդ ընտրությունը ճիշտ է կատարված։ Այս առումով կարծում եմ եւ մեծ հնարավորություն է եւ մեծ մարտահրավեր է նաեւ ցես համար։ Հա, եւ նաեւ չհաջողելու մեծ, նաև մեծ հնարավորություններ, բայց կանք առաջի կտոց, եթե մենք հայրը սիրում ենք, չէ՞, ամենտեղ առաջինը լինենք, այդ տեսանկյունից կարող ենք նաև ասել, որ որոշ հաշվարկներում մենք առաջի նմանատիպ մասնաճյուղն ենք մայր կառույցից դուրս։ Ինչու ենք 3 ասում, որովհետև 3 խոշոր հաբեր ունի, բացի Նյուշատելում գտնվող մեծ գիտական կենտրոնի, 3000 մարդ են աշխատում, որ պատկերացնեք, բոլորը գիտնական չեն, մաթեմատիկոսներ, ստանդարտների, որակի կառավարման, այդ այն ամբողջը, որը product-ը ստեղծում եւ վերահսկում եւ իր ստանդարտացման գործընթացն ածելու, մայր կառույցը Նյուշատելում է։ Բայց պարզա չէ, որ ասիական աշխարհն է, որը էլեկտրոնիկայի գիգանտն է, դա Չինաստան, Հոնկոնգ, ինչու՞ չէ Ճապոնիա, եւ նորմալ էր, որ մեր էլեկտրոնիկ ինժիներինգ հաբը գտնվեր
Հոնգ Կոնգ, Շենհենում երկու փոքր օֆիսներ են, իր մի տրամաբանության շղթայում աշխատող, որպեսզի աշխատեն չինական արտադրական եւ Հոնգ Կոնգի արտադրական հզորությունների հետ, հիմնական էլեկտրոնիկ։ Ինչու երկրորդ հաբը, որն է եղել նմանատիպ հսկա տեխնոլոգիական գիգանտները, որը ոչ միայն գիտություն են արտադրում, այլ նաեւ այդ գիտությունը տեղայնացնում են հենց ապրանքի վրա, չափազանց կարեւոր ուղղություն են ունենում, ինչ ազդեցություն է իրենց ապրանքը թողում էլեկտրոնիկ թեկուս շրջակա միջավայրի կենսաբազմազանության, մարդկային կյանքի եւ էկոլոգիայի վրա, հա, որը կոչվում է life science, եւ life science-ի կլինիկական եւ պրեկլինիկական հետազոտությունները, ավելի ճիշտ պրեկլինիկական հետազոտությունների հաբը գտնվում է Սինգապուրում։ Երրորդը պատմականորեն ձևավորվեց Հայաստանում, բայց ինչու էր ինքը առաջին, ինքը ուղակի մեր գիտական process-ի մի մասնաճյուղը չէր, ինքը ունիկալ է իր ձևով, որևից այդտեղ Ֆիլիպ Մորիսը նմանատիպ կենտրոն չի բացել եւ այստեղից է սկսել իր մտքերը, որ sense կենտրոններ կարող են շատ լինել, որտեղ այսօրվա աշխարհում չափազանց կարեւոր է ինովացիաների հասանելի լինելը, այսինքն միտքը, իդեան, ինչ կարելի է, ինչ գիտական լուծում, ինչ գիտական երևույթ կարող է բերել մեր խնդրին լուծում տալ, կոչվում է external innovation, որ դու փորձում ես ինովացիաները շրջապատից վերցնես իդեաները գիտական, նմանատիպ կենտրոն, որը մեր հաբից դուրս փորձել ենք մոտիկ լինել մարդկային կապիտալի շուկաներին, որտեղ արարում եւ ստեղծագործում են առաջինն է, որտեղ եւ այդտեղից է տրամաբանական գալիս, եթե դու մի հաբ ես, որտեղ սկսում ես տեսնել նոր արարությունները, նոր իդեաները, ապա պետք է կարողանաս էքսպերիմենտալ եղանակով արագ դրանք կարողանաս լուծում տալ, ապա Հայաստանի հաջորդ ուղությունը այդ կամ այդ շղթան այդ հաբի առաջին լինելը, որ մենք էքսպերիմենտալ կենտրոն ենք, ի շնորհիվ մեր ազգային առանձնահատկությունների միջալուց, դրանով ենք միգուցե մենք առաջի հաբը, հաջողել չհաջողելու խնդիրը, այո, շատ մեծ է, որովհետև այնուամենայնիվ մենք սովետական Հայաստանից հետո շատ մեծ գործներ ենք ունեցել, համակարգը, գիտություն, արտադրական կապը ոչնչացել է օբյեկտիվ թե սուբյեկտիվ պատճառներով, չէ, եւ ունենալով այնուամենայնիվ որոշակի կտորներ այն երբեմնի հզոր գիտական կառույցի, մենք չունենք կապը, թե այդ գիտությունը ոնց են արտադրականացնում, commercialization, հա, այո, եկեք դրա մասին խոսենք, դուք ձեր քիչ առաջ խոսեցիք այդ պատվեր իջեցնելու մասին, որը կարծում եմ շատ կարևոր է, եւ մի մեջբերում եմ ուզում անել, մոտ 2 տարի առաջ մենք զրուցել էինք գիտության կոմիտեի նախագահի տեղակալ Արթուր Մովսիսյանի հետ, եւ մի բան կարդամ, հա, այդ հարցազրույցից։ Մեզ մոտ շատ քիչ են ընկերությունները, որ գիտելիքահենության կարիք ունեն, մեր տնտեսության գիտելիքահեն ուղությունները դեռ այնքան զարգացած չեն, որ կարողանան խնդիրներ կամ պատվերներ իջեցնել գիտնականներին։ Իսկ այն գիտելիքային ուղություններով, որոնք զարգացած են Հայաստանում, օրինակ բարձր տեխնոլոգիաներ, գիտությունն է պակաս զարգացած։ Այսինքն ունենք իրավիճակ, որ այն ուղությունները, որով զարգացած գիտություն ունենք, մասնավոր հատված արդյունաբերություն չկա եւ հակառակը։ Հիմա կարող ենք ասել, որ այս պայմաններում, եթե համամիտենք ընդհանուր առմամբ այս տեսակետի հետ, PMI Science-ը իր վրա է վերցնում, հա, որոշակի իմաստով այդ պատվեր իջեցնելու դերակատարությունը եւ միգուցե նաեւ առաջամարտիկ է հանդես գալիս, որ հետո դառնա այն լոկոմոտիվը, որ մասնավոր հատվածի համար օրինակ ծառայի։ Միանշանակ գովաս չհնչի, մեծամտություն չհնչի, բայց Պամովսիսյանի հետ, Արտուրի հետ շատ ենք խոսել, ինքը շատ ճիշտ է, ուղղակի մեր լսողը, այս լսարանի ունկնդիրները պետք է պատկերացնեն, ինչի մասին ենք խոսում, ունենք սովետական Հայաստան գիտական համակարգ, որը սպասարկում էր ոչ թե Հայաստանի Հանրապետության, այլ սովետական միության ամբողջությամբ հսկա գիգանտին։ Պարզա չէ, որ այսօրվա Հայաստանի Հանրապետությունը այլ խնդիրներ ունի, ինքը չի կարող այդ մասշտաբային, չգիտեմ, Սայնս Շուշնսկի գես լինի, կամ ասենք թե ինչ-որ դոմնային վառարաններով բաներ ունի, վառարաններով մետաղի ձուլարաններ լինի, այդ ամբողջը սպասարկում էր այստեղից, կամ տիեզերագնացության, այո, մենք ամբիցիաներ ունենք, որ տիեզերագնացությունում են, բայց ոչ այդ մասշտաբի, եւ պարզա, որ այդտեղ ֆունդամենտալ ֆիզիկայից, էլեմենտար մասնիկների Ալիխանյանի ինստիտուտից սկսած, վերջացած ֆունդամենտալ քիմիայով, ասենց գալիս էր այդ ամբողջը Հայաստանը իր արտադրական հզորություններով, կարող է դրա մի մասը կամ մի փոքր ուրիշ ուղղություն ունենալ, եւ Արտուրը դրա մասին է խոսում, ասում է այնուամենայնիվ այն ինստիտուտները, այն գիգանտները չկան, որ պատվերներ տային, նոր ստեղծվածներն էլ գալիս են արդեն սպეციფიկ մի ուղղությամբ, որը կարող է մենք ադապտացված չենք,
Եվ այդ տեսանկյունից միանշանակ որ Ֆիլիպ Մորրիսը եկել է իր խնդիրները, բայց ոչ թե որ կարնիշ մենք եկանք, լրացեցինք, բոլորը պատրաստ էին տեղ։ Մենք եկանք եւ առաջնորդեն նախորդ հարցի։ Առաջի չելենջը, առաջի խնդիրը մեր մոտ եղել է, արդյոք մենք կարողանում ենք այստեղից գիտական պատվեր անել, որտեղ մեզ հարցում են ամենամեծ խնդիրը որն է, դա գիտական պատվերի երկրի աբսորբելու ունակություն, ամենամեծ եւ ասենք թե չհաջողելու մեր խնդիրն է, որ մենք ասենք թե ռեսուրսը մեր մոտ անսահմանափակ է գիտական պատվերներ գնելու, բայց շատ ժամանակ այդ գիտական հետազոտությունները իրանք տեսական են, իրանք ցիտումների համար են, իրանք համաշխարհային գիտությանը օժանդակելու նպատակ են, բայց երբ որ դու գալիս ես ինովացիոն մակարդակ, ասում ես մեզ պետք է ինչ-որ մի պլատայի համար կամ ես երևույթի համար, այդտեղ խնդիրներ են սկսում առաջանալ, որովհետև վերջի 30 տարին մեր գիտական համակարգը պատրաստ չի եղել այ այդպես պատվերներ լինել։ Լոկոմոտիվ, հա, կարող ենք լինել, նո ասենք թե այդպես չեն կարող շոքե քարշ լինել, որ սաղ գիտությունը ոտի կկանգնացնի, բայց կարող ենք լինել best practice, best case, լավագույն օրինակ այլ գիգանտներին տեխնոլոգիական, որոնք կարող են տեսնել, որ Հայաստանում կարելի է գործանել։ Մենք առաջինն ենք, ու այս 6 տարում բավականին մեծ խնդիրներով անցանք։ Մի քանի տարի առաջ դուք ասել էիք, որ Հայաստանի շանսը հաշվի առնելով երկրի մասշտաբները վերազգային կորպորացիաներն են, որովհետև դրանք ըստ էության պատկերացում ունեն, թե աշխարհը ուր է գնում, top տեխնոլոգիաները որտեղ են, եւ դրանց պատվերն անուղակի մեսիջը գիտությանը։ Եթե գիտությունը կարողանում է թարգմանել այդ ուղերձը, բավարարել այդ խնդիրներին, ստացվում է լրջագույն ներդրումային ծրագիր։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ հիմա այս դեպքում այդ վերազգային կորպորացիան, այս դեպքում Ֆիլիպ Մորրիսը եւ Հայաստանը հենց այս մոդուսի մեջ են, հա, համագործակցում, եւ այնինչ որ դուք ասել եք, արդեն իրականություն է եւ հենց այս ճանապարհով է ընթանում։ Եթե դու ամեն տարի գալիս ես գիտական համակարգ եւ նստում ես գիտնականների հետ, սկսում ես խոսել, թե այդ քո այդ հետազոտության մեջ այս երևույթը ոնց կարող ենք ստանալ, դա հենց այդ մեսիջն է, որ գալիս ես, ու դու ասում ես, որ ինքը տեսնում է, որ ռեսուրսի խնդիր չկա։ Այսօր գիտական համակարգում, երբ որ ինչ-որ մեկը կիրառական բան անում, առաջինը ուղղորդում են մեր մոտ, հասկանալով, որ մենք կարող ենք լինել շատ հստակ պատվիրատու, որը ոչ թե սկսում է խոսալ, ասում է, լավ, մյուս բյուջետային տարի արի, լավ, մի երկու տարի հետո այս խնդիրը, խնդիր չկա ֆինանսավորման, եւ ընդհանրապես այս բնագավառում ֆինանսավորման խնդիր չկա։ Խնդիրը ձևավորել է շղթան։ Մի ընկերությունը շատ քիչ է, որպեսզի դա անի, բայց սա կարող է լավ օրինակ լինի, որպեսզի մենք ավելի լուրջ ուշադրություն դարձնենք գիտության կոմերցիոնալիզացիայի խնդրի մեջ։ Այո, Հայաստանի ապագան ինչու վերազգային կորպորացիաներ, որովհետև իրանք պետության հետ միասին սկզբունքորեն կարող են գործընկեր դառնալ ռեսուրսի տեսանկյունից, մշակույթի տեսանկյունից, նաև թե ինչ է նշանակում գիտական ապրանքի ստեղծելը, մի բանա հոդվացի համար գրել, մի բանա կոնկրետ պրոտոտիպ ստանալը։ Եվ դու դա ես բերում այդ մշակույթը, թե ոնց գիտնականը պետք է աշխատի տեխնոլոգիական արտադրողի հետ, տեխնոլոգիական, բարձր տեխնոլոգիական ապրանք ստեղծողի։ Հաջորդը մրցունակության խնդիրն է, այսինքն ստանդարտներ ես դու բերում, թե ամբողջ աշխարհում ինչն է գնահատվում, ինչ ձևով պետք է լինի։ Բացի դրանից, իմ ասացի մեջ նաև իմ նախկին գիտելիքներ, այդ ավելի շատ էկոնոմիկայի նախարարության աշխատանքի, որտեղ բացի տեխնոլոգիական մասով դու նաև արդը ձեռնարկության մշակույթը, կորպորատիվ մշակույթն ես բերում, որովհետև դա ես իմ խորին հազմում համոզմամբ, նաև Հայաստանում շատ մեծ պակաս է մրցունակության տեսանկյունից կորպորատիվ կուլտուրայի ձևավորումը, որը այլ մակարդակի է բարձրացնում քո տնտեսությունը, այսինքն մենակ թե գիտական ոլորտի խնդիր չի, նաև մրցունակ կորպորատիվ մշակույթ ունեցող ընկերությունների ձևավորումը, ոչ Հայաստանի մակարդակով մրցունակ։ Դրա համար եմ ես ասել։ Այո։ Իսկ մենք կարող ենք ինչ-որ օրինակներ բերել, որ մտել է PMI Science ինչ-որ գիտնական գաղափար եւ այստեղից դուրս է եկել արդեն կոնկրետ որոշակի բազմաթիվ։ Ասեմ, որ անուններ չեն կարող տալ, չէ, անուններ չէ, ըստեյությամբ բոլորը պետք է հասկանան, մենք չենք խոսում մի բանի մասին, որ արդեն ստեղծվել է։ Մեր նման ընկերությունը ստեղծում են հաջորդ սերունդի, իրականում նաև ոչ թե հաջորդ, այլ այն մյուս եւ այն մյուս, ասենք թե ավելի հեռու հորիզոնների տեխնոլոգիաներ, այսօր Հայաստանի մեր լաբորատորիաներում տեստավորվում է մի տեխնոլոգիա, որը հնարվել է Հայաստանում, տեխնոլոգիա կիրառումը, որովհետեւ այդ տեխնոլոգիան հայտեր շատ շուտ բանից, որը
լինելու են մեր սարքերի մեջ, էլեկտրոնային սարքերի մեջ, ոչ թե հաջորդ սերունդի, այլ N-ի եւ երրորդ սերունդի, եւ դա ամբողջությամբ իդեան, երբ որ գիտնականը բան արեց, գիտական մի հատ հոդվածի նման տվեց իդեան, երբ որ մենք այդ իդեան մի հատ փորձեցինք փորձարկել, հետո այդ իդեայի հիման վրա այսպես կոչված test bench-ի միջից կարող ենք դրանել առանջվել, դա արագ մեր ինժեներական ինդուստրիան մի հատ մեծ տուփ պատրաստեց, որ ասեց այս տուփով դու կարող ես այդ տեխնոլոգիան փորձարկես, եւ այդ տուփը այսօր եկել է մոտավորապես այսպես 3-4 սանտիմետրի մեծության արդեն տեխնոլոգիա, եւ այդ ամբողջ շղթան այսօր իրականացվել է Հայաստանում։ Այսինքն կարելի է ասել, որ Ֆիլիպ Մորիսի ապագան ինչ որտեղ պայմանավորված է եղել Հայաստանում գիտական ինչ պոտենցիալ ունեցող, ասենք թե համակարգից։ Այլ ինչ կարող ենք ասել, այ մեր կողքը նստած են մաթեմատիկոսները։ Շատ ժամանակ մենք դες մտածում ենք, հա դե software, IT ոլորտ ու մենք ճիշտ ինժեներական ոլորտ, դրանք ուղղակի կապված են, որովհետև ես ասացի, չէ՞, product-ը ստեղծում ենք, հետո product-ի ոլորտի համակարգն են ձևում ստանդարտները, եւ նաեւ product-ի հետագա շուկայում սպասարկումը, դրանք ձևավորում են հասկայական տվյալներ, չէ՞, տվյալագիտությունը, որը պետք է վերլուծել, հետ վերել, հասկանալ product-ը մտ ինչն է թերի։ Այդ թիմը այստեղ կողքը նստած մի հատ շատ հետաքրքիր ուղղությունն է այսօր Հայաստանում զարգացնում, դա ինդուստրիալ մաթեմատիկա, ինդուստրիալ վիճակագրություն։ Պատկերացնու եք Հայաստանի երբեմնի արդյունաբերական գիգանտը այսօր ունի ինդուստրիալ վիճակագիրներ եւ ինդուստրիալ մաթեմատիկներ, դա տեսաբան մաթեմատիկներ չեն, դա այն մաթեմատիկներն են, որոնք ինդուստրիալ խնդիրների հաշվարկներ են իրականացնում, եւ այսօր դա նորից կատարվում է Հայաստանում։ Հայաստանում մեր մոտ կատարում ենք մի հատ հետաքրքիր ծրագիր, որը PMI Science-ում էր արականացում արդեն վերջին 3 տարին, որոնք հաշվում են հնարավոր ռիսկերը եւ վնասները, թե սարքը ոնց կարող է վնասվել, եւ այդ ամբողջ ալգորիթմը մշակվել է նորից Հայաստանում։ Ու այս շարքը ցենց կարող եմ ես բավականին անվերջ շարունակեմ, որովհետեւ այս 4 տարվա ընթացքում 100-ից ավել, ցենց պայմանական ասեմ, գիտական պրոյեկտներ են իրականացել, որոնք շատ կոնկրետ ինդուստրիալ հետևանքներ են ունեցել։ Դուք լաբորատորիաների մասին հիշատակեցիք, ես հիշում եմ, որ 2-3 տարի առաջ եկել է այցելության կենտրոն, եւ լաբորատորիաները ինքնին շատ տպավորիչ էին, բայց ես նաեւ շատ կարևոր թված այն բանը, որ եթե ճիշտ եմ հիշում, որ կան սարքեր, որոնք ժամանակ առ ժամանակ կարող են տրամադրվել այլ գիտական հաստատություններին, եւ որոշակի գիտական հաստատություն կարող է դիմել PMI Science-ին, ձևակել բեր խնդիրը, եւ ըստ էության այդ սարքը, որը ինչքան հասկացա, կան սարքեր, որոնք եզակի են, այսինքն միայն դուք ունեք, եւ որոշակի ժամանակով կարող են վերցնել իրենց հետազոտությունների համար օգտագործեն եւ վերադարձնել։ Սա եւս կարծում եմ շատ հետաքրքիր ու իսկապես եզակի է, եզակի բառը երբեմն շատ ենք օգտագործում, բայց այսպեսի դեպք երևի չունենք այլ։ Չունենք, որովհետև էլի նորից այն Արտուրի Մովսեսյանի ասացի, որովհետև նման տեխնոլոգիական գիգանտներ չեն ունեցել, որտեղ սովորաբար բոլոր աշխատում են այդ մեթոդով։ Սա մի հատ ընտանիք է, ով ինչ սարքավորումներ, անգամ մեր Հայաստանի գիտահետազոտական ինստիտուտը, երբ որ մեկը մի սարքավորում ունի, մեկ գիտնականներ կարող են դիմել եւ գալ այդ լաբորատորիա մի բան անել։ Դու շղթայի մաս ես դառնում։ Եվ այո, երբ որ մենք մտել ենք, ռեսուրս ունենք, չէ՞, պայմանավորվել ենք պետության հետ, մեզ թույլ ենք տվել բերենք այն սարքերը, որը այն ժամանակ միգուցե արդարացված չի եղել, որոնք տարածը շրջանում ունիկալ են եղել էլեկտրոնիկայի բնագավառում, ասենք թե որ մենակ իր մի հատ փոքր տուփը կարող է մի քանի $100,000 արժենա, հա, միկրոսկոպերի ինչ որ շղթակար, նյութը խարակտերիզացիա անելու, հա, չափումներ անի, այրոզոլը չափումներ անի։ Սա մի մոդել էր, որ այսինքն կար մեր մոտ, կարող եք գալ եւ մեր մոտ հիմնականում դա PhD տեխնատոյակ գիտական տեխնատոյական աշխատողի երիտասարդների համար էր, որ ամեն ինչը նաեւ ռացիոնալիզմ ունի։ Եթե գիտնականը գալիս է քո մոտ աշխատում, դու տեսնում ես ինչ հետաքրքիր ուղությամբ աշխատում եւ կարող է համագործակցության շղթա ձևավորել։ Ես ինչ ես բաղվում, բայց ինչի նպատակ ունի, բա, մի քանի հարցից հետո գալիս է ինչ-որ հետաքրքիր պրոյեկտ, որովհետև գիտության մեջ այդ թարգմանության խնդիրը կա։ Գիտնականը մտածում է մի չափման մեջ, արտադրողը մեկ ուրիշ չափման մեջ, ոնց անել, որ իրար հետ խոսան, դա այդ խոսալ այդ
ստեղծել այդ պլատֆորմը, իրականում այդ եկեք մեր մոտ աշխատեք, դա մեր այդ գործիքներից մեկն է, որը մենք ձևավորում ենք։ Հաջորդ գործիքը, երբ որ մենք գիտական պրոյեկտ ենք իրականացնում, եւ եթե ինստիտուտը ինչ որ սարքեր ունի, ապա շատ հնարավոր է, որ մենք պրոյեկտի շրջանակում սարքը գնենք եւ տանք, եւ ինքը սկսել աշխատել։ Եվ կարող եմ այս պարագայում նաեւ ուրախությամբ ասեմ, որ վերջի տարիները բավականին շատ սկսել է զարգանալ մեր ինստիտուտների լաբորատոր հնարավորությունները։ Այդ դեպքում մեր այդ եզակիությունը որտեղ է գալիս, շատ պարզ։ Մենք դարել ենք նաև, երաշխավոր չասել, բայց ռեֆերենս անող մի կառույց։ Օրինակ, երբ որ Ռաման Մայկրոսկոպը մեր ինստիտուտներից մեկը պետք է գներ եւ ինքը ուզեց ամենալավը, եւ դա համարյա 800,000-ից մի միլիոն դոլար արժեր, իսկ մենք ունենք արդեն մեր Ռաման Մայկրոսկոպը եւ այդ ինստիտուտը գալով տեսնելով ասել էր, ես էլ եմ դա ուզում ունենամ, ապա երբ որ իրանք դիմեցին հարցերը մեզանից վերցեցին, ֆրանսիական շատ հայտնի ընկերություննա, որը դա կարողանում է հավաքել այդ մայկրոսկոպերը, իրանք մեզ դիմեցին, ասեցին լուրջ է ինստիտուտը, աշխատող ինստիտուտը եւ ընդհանրապես ինստիտուտը, որտեղ Հայաստանում, եւ մեր երաշխավորումը բավարարեց, որ իրանք 60% զեղ չտան։ Պատկերացնու՞մ եք, այսինքն ինչ ներդրման մասին ենք խոսում։ Մենք ներենք դնում, թե մենք նաև օգնում ենք այդ ռեսուրսը խնայել։ Սա էլ է ներդրման ինչ որ մի ձև։ Այսինքն ձևավորման մի հատ հսկայական շղթ է, երբ որ մեկը մյուսին երաշխավորելով, ինստիտուտներին այդ պատվերներ տալով, ուղղորդելով ուր զարգանան, իրանք էլ իրանց հերթով զարգանալով, ինչ որ կայծեր ապագայի սկսում ես տեսնել, որ սա կարող է ձևավորվել։ Եվ կրթական համակարգին, հա, ինչպես պայմանավորվեցինք անդրադառնալ, կարծում եմ իմ համար օրինակ որպես ոչ գիտնական եւ որպես լրագրող շատ կարեւոր է այն դրամաշնորները, կրթաթոշակները, հա, որ դուք տրամադրում եք, թե ասպիրանտներին, թե երիտասարդ գիտաշխատողներին եւ թե նաեւ պրոֆեսորա դասախոսական կազմին, եւ եթե ճիշտ են ինձ մոտ թվերը, ամեն տարի 10 ասպիրանտ հետազոտական ծրագրեր է իրականացնելու համար, դեզանից ստանում է ամսական շուրջ 360,000 դրամի չափով ֆինանսավորում, առավելագույնը 12 ամիս ժամկետով։ Սա կա դեռ, բայց եկեք ասենք մի քիչ բան անենք, ինտրիգ մտցնենք։ Ինձ թվում է, որ ով որ մեզ հիմա լսում է, միանգամից ասի, «Ադե լավ, էլի դե ինչ մի որտեվ այդ բարեգործություն բառը նամանավանդ գիտությունում տեղին չի, հարիր չի, ոչ էլ գրանտնա տեղին»։ Որովհետև երկիրը պետք է արդեն ժամանակնա, որ վերանա այդ նվիրել, օգնել, բարեգործություն անել գիտությունում։ Այո, ու տենց էլ պետք է լինի, գիտնականին դու պետք է դրամաշնորը տաս, բայց ինքը պրագմատիկ պետք է լինի։ Իմաստը ինչու՞ն է, նորից այդ գիտության թարգմանության խնդիրն է։ Դու վճարում ես, ինքը սպառում է գիտությամբ, այն ուղղությամբ, որը որ հետաքրքրում է մի քանի ֆիզիկայի ստեյության, իսկ մեր սպեկտր բավականի լայն է տեխնիկական գիտությունների, անկախ բորդա, ասենք թե գիտնականների խորհուրդը անկախ գնահատում եւ սկզբնական իդեան եւ ամեն տարի, չէ՞ որ PhD-ն կարա 3 տարի սովորի, ամեն տարի ինքը պետք է ապացուցի, որ պրոցեսի մեջ է եւ իր ամսական գրանտը, դրամաշնորը, աշխատավարձը ստանում է, որպեսզի ինքը զբաղվի գիտությամբ, այլ ոչ թե ժամանակը չափից ավել ծախսի նրան, որ իր կեցության խնդիրները լուծի։ Բայց այստեղ խնդիր կա, գալի նորից հետաքրքիր գաղտնի կա, ինքը տենց պետք է աշխատի, դու տեսնում ես ինքը ինչով է զբաղվում։ Իր գիտական ղեկավար ինչ հետոզություններ ունի, ու այստեղ գիտության գողանալու խնդիր չկա, ինդիա է ստորագրվում, որ ինչ որ մենք տանկ ինչ ուղությամբ իրան կարան զբաղվեն կամ իրանք ունեն, մենք չենք օգտագործելու։ Բայց դու թարգմանեցիր իր մտածելը, իր իդեաները, իր ինովացիաները եւ այդտեղ ապտեղ փորձում ես գիտություն անել, երբ որ դու գնում ես ֆակուլտետներին ես ֆինանսավորում, բարեգործություն չես անում, որ ասինքն իրանք չմահանան։ Միգուցե տասնյակ տարիներ առաջ տենց էր, հա, որովհետև բոլորս փորձում ենք այդ գողարները, այդ ադամանդները երկրի պահպանենք, հա, բայց այսօր պրագմատիկ պետք է լինի եւ շատ պետք է լինի, բոլորը պետք է գան այդ ֆակուլտետներ ֆինանսավորեն, որովհետև այդ ֆինանսավորելով հանդերձ հագեցնելով իրանց լաբը, հնարություն տալով ինչ որ մի սարք առնել, պետության հետ միասին դու սկսում ես մտնել այդ ոլորտ, եւ տենց էլ պետք է լինի։ Այսինքն ինձ համար մի փոքր այդ բարեգործություն բառը կամ գրանտը եկեք հանենք, սա գիտական process է, երբ որ մենք տալիս ենք, այլ բան որ թիվը 10 հոգի, հա, շատ լավ թիվ է, բայց Հայաստանի համար այն ամբիցիաները, որ մենք ունենք, շատ փոքր թիվ է։ Այսինքն դեստը պետք է ձևավորվեն գիտական շղթայի այլ կառույցներ,
ինվեստիցիոն հիմնադրամներ, որոնք զբաղվում են այդ ուղությամբ, ասենք թե պետությունը, եւ մենք մասշտաբ պետք է մեծացնենք, որովհետեւ այդ մասշտաբը բավարար չի, շատ տպավորիչ է, տարեկան 10-ը PhD, բայց ի՞նչ 10 PhD, շատ պետք է լինեն, հարյուրավոր պետք է լինեն։ Այդ հարյուրավոր լինելու համար հասկանալի է, որ պետք են միջոցներ, բայց պետք է նաեւ այդ անկեղծ ցանկությունը չէ լինի մարդկանց մոտ առաջնայինը գիտությամբ զբաղվելու։ Հիմա այս տարիների ընթացքում, որ դուք սրանով զբաղվում եք, եւ այսինքն եւ ուսանողների հետ եք շփվում եւ ասպիրանտների հետ, կարող ենք ասել, որ իսկապես կա նման ցանկություն։ Բայց ամեն ինչ պրագմատիկ, արի դուք մեր ժամանակ, երբ որ մենք սովորում ենք, որն է ամենապրեստիժը, տնտեսագետ, իրավաբան, բժիշկ, չէ՞։ Խի, ոչ թե որ մենք ազգովի հատկություն ունենք, որ տնտեսագետ կամ իրավաբան կամ բժիշկ լինենք, չէ՞, որովհետև ցանկացած ծնող ուզում է, որ իր երեխան հաջողակ լինի, եւ իր տաղանդավոր երեխային, ու տաղանդավոր լավ կրթված երեխային փորձում է ուղղորդի իր ամեջ սահմանի այդ տնտեսագետը լավ մասնագիտությունը։ Ես տնտեսագետ եմ, շատ լավ մասնագիտությունը, բայց ամեն մեկը չէ, որ տնտեսագետ պետք է լինեն։ Ինչու՞ն էր խնդիրը, մարդիկ չէին տեսնում ապագա դրանով զբաղվելու, և չտեսնելով ապագա չեն սիրահարվում այդ մասնագիտության մեջ։ Հաջորդ ինչ եղավ, տվյալագիտությունը։ Դուք 4 տարի առաջ համասարանում քայլելուց եկավ իդեա, բա ուզում ենք ֆակուլտետներից մեկը տվյալագիտությամբ data science-ի ֆինանսավորենք, master's ծրագիրը։ Իմ ղեկավար ասաց, օ, մեզ դա հետաքրքիր է, չենք պատկերացնում, որ գիտություն եւ տվյալագիտություն կապ կարող ունենա։ Սկսեցինք scholarship-երը ֆինանսավորել եւ նաեւ կապել առաջադեմ համասարաններից մեկի հետ, ԱՄՆ-ի, որպեսզի ձևավորի մի պահ եկավ, որ մեր ներդրումը իմաստ չուներ, որովհետեւ անգամ մենք այդ երեխաներին չենք կարող մեր մոտ գործի վերցնել, master's ծրագիրը։ Առաջի կուրսից բոլոր աշխատանք ունեն 2-3000 դոլար։ Ապա այստեղ ինչի մասին է։ Սիստեմը սկսեց աշխատել, մարդիկ հետաքրքրություն ունեցան, իրանք հասկացան, որ կարելի է լինել մաթեմատիկ, զբաղվել մաթեմատիկայով եւ արժանապատիվ աշխատանք ունենալ, շատ ավելի շատ, քան թե այդ նույն իրավաբանն ու տնտեսագետը, անգամ մեթոդները մի քիչ սենց էլի, նենց կենցաղային չեն լինի, ինքը իր սիրած գիտությամբ կարա զբաղվի։ Ոչ մեկ չգիտի, որ ամենաթանկարժեք գիտնականները այսօր ֆիզիկներն ու քիմիկոսներն են, ամբողջ աշխարհով են ասում, լույսով ման են գալիս իրանք, բայց այսօր մեր երեխաները չեն գնում խի, որովհետև որ մի ծնող կուզի այսօրվա Հայաստանի պատկերացում, որ իր երեխան քիմիկ լինի, որովհետև օրինակ չունի հաջողակ քիմիկի, բայց մենք այսօր ջանք ենք թափում համասարաններում նյութաբանության material science-ի ֆակուլտետը բացենք, որովհետև մենք պատրաստ ենք այդ քիմիկներին, գիտեք ինչքան դժվար է լինում, երբ որ դու փորձում ես քիմիկներին, իսկ դրանք թողինձ ներեն մաթեմատիկները, դա մաթեմատիկական դիսցիպլինաներ մեր բոլոր IT ոլորտը, կարողանա կես տարում տրեյնինգներով մի հեկտարում բերի քիմիկին, դու պետքա մաթեմատիկին էլ իհարկե, բայց այն քիմիկի մասին, որ մենք խոսում ենք, 5-6 տարի հետո PhD, հետո լաբորատորիաներում աշխատելու փորձ, հա, բայց արդյունքը լինելու է ոչ թե մի քանի հազար դոլար, այլ հազարավոր դոլարներ, ու դա բավականին արժանապատվ ֆիզիկներ, որովհետև ցանկացած բան էս աշխարհում, երբ որ դու հնարում ես, գալիս է ֆիզիկական երևույթից, եւ մարդիկ, որոնք կարող են այդ out of box մտածել, այդ ֆիզիկները բոլորը ման են գալիս, ոչ թե ֆիզիկ, որ դիպլոմ ստացավ եւ գնաց, չգիտեմ, ցանկացած մեր արտադրական ոլորտում կամ առևտրի ցանցում աշխատի, հա, իր պատկերացումը աշխարհահայացքը շատ ավելի մեծ է, ֆիզիկ, որը պատրաստ աշխատի իր մասնագիտությամբ, ու մենք տեսնում ենք այդ ցանկությունը, ոնց որ թե ոնց տվյալագիտությունը, ոնց IT ոլորտում ստացվեց, այսօր ժամանակն է մարդկանց ցույց տալ, որ ձեր երեխաները կարան արժանապատիվ, իսկապես արժանապատիվ ապագա ունենան, լինելով քիմիկներ կամ ֆիզիկներ։ Կարծում եմ կարևոր ուղղությունը նաև այն, որ բացի, հա, զուտ ուսանողներին, ասպիրանտներին ֆինանսավորելիս, դուք նաև հետազոտական թիմերին եք որոշակի ֆինանսավորում տրամադրում, կարծեմ մինչև 15 հետազոտական թիմ տարեկան շուրջ 7 միլիոն դրամի ֆինանսավորում է կարողանում ստանալ, եւ կարծում եմ կարևորությունը նրանում է, որ փաստացի խրախուսվում է նաև այդ թիմային աշխատանք, հա, որովհետև կարող է լինել շատ երիտասարդ գիտնական, որը շատ մեծ ապագա ունի, բայց իր գյուտը կամ իդեան ավարտին հասցնելու համար պետք է նաև այլ մասնագետներ, եւ սա փաստորեն հնարավորություն է տալիս այդ թիմը կամ այդ միջավայրը ձևավորել, որտեղ այդ վերջնական product-ը, եթե չասենք վերջնական, բայց պրոտոտիպային բանի կարող է գալ։ Այո, գալցենք ստարտափերի իդեային, եւ իրականում մեն նման կառույցները, հիմնարկները պետք ամենայն այ հենց այդտեղ, սա մեր աշխատանքը այդտեղ է, այն որ խոսացինք master's,
PhD-ի ֆակուլտետների ֆինանսավորում, սա պետքա պետությունը արդեն կամաց-կամաց այնքան հզոր լինի, հզորանա, որ կարողանա դա անի։ Գիտա ինովացիոն շղթայում աշխատող հիմնադրամները դրանք պետք է անեն։ Արդեն նման են, որ ասում ենք, վերազգային ընկերություններ կամ թեպուս տեղական հզոր տեխնոլոգիական ընկերությունները պետք է զբաղվեն այդ թիմերի ձևավորմամբ։ Երբ որ մարդկային կապիտալով դու անհատներին ստեղծում ես, վերջնական ֆազան տեխնոլոգիական ինդուստրիա ունենալու, երբ որ այդ երիտասարդներին իրար ես միացնում, ներառելով նաև փորձառու գիտնականներին, ու անպայման չի դա ստարտափ լինի, դա կարող լինեն գիտական արեստանոցներ, ինչ որ գիտնականների շուրջ հավաքված, որտեղից նոր սպինոֆ, այնպես անգլերեն տերմին կա սպինոֆ, դուրս են գալիս գիտական թիմեր, ու անպայման չի, որ այդ թիմերը որպես վերջում դառնան ձեռնարկություններ։ Այդ հայտնի кейսը չէ, այդ ամերիկյանը, որ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ փորձել են հասկանալ ինքնաթիռների թույլ տեղերը, որնա փորձել են անդադ նայեն այն աեռոպորտ հասած ինքնաթիռների, որտեղ են ծակեր, որտեղ որտեղ ուժեղացնեն, հետո ասել են դա չպտի նայեք, այն ընկած ինքնաթիռները, որտեղ չեն հասել, պետք է նայեք այդտեղ որտեղ են վնասվածքները եւ այդ տեղերը ուժեղացնել։ Նույնն էլ IT ոլորտում ամենաթանկ գիտնականները եւ տեխնոլոգիական կառավարիչներ նրանք են կամ ստարտափ ձևավորող, որ արդեն մի քանի անգամ անցել են, մի քանի փորձ ունեցել են, արդեն էլ գիտեն էլ ինչ պետք չի անել եւ ինչա պետք անել, որ ստացվի։ Եվ տեխնոլոգիական այդ ընկերությունները մեծ, հենց դրանով պետք է զբաղվեն, վերջնական փուլը տեխնոլոգիական ինդուստրիայի ձևավորումը, այն վերջի շերտնա, որը մեծ գիգանտ ընկերություններին, ու գիգանտ ասելով դեն, որոնք կոնկրետ արտադրանքներ են արդեն արտադրում եւ դրա համար պետք են ինովացիոն լուծումներ, այդ վերջի շերտ, այդ սատելիտներն են, հազարավոր պետք է լինեն, հարյուրավոր ստարտափեր, թիմեր, գիտական արեստանոցներ, որոնք կոնկրետ գիտական խնդիրների վրա են աշխատում, ինովացիոն։ Իհարկե մի այլ բանակ է գիտնականների լինելը, որը զբաղվելու են ֆունդամենտալ գիտությամբ, դա էլ այլ կատեգորիա, բայց ֆունդամենտալ գիտության ֆինանսավորումը պայմանավորված է լինելու գիրառական գիտնականները, որտեղ դրանք են ռեսուրսը, ինդուստրիալ փողերը բերելու են գիտություն։ Իրականում մեր գործը դա պետք է լինի, եւ ոչ միայն 7 միլիոն դրամ, մենք մեծ մի ինկուբացիոն ծրագիր ունենք, եկեք ավելի մեծացնենք, որտեղ լսելու են, հավանաբար նաեւ ծնողներն են լսելու, որոնք հաջորդ սերունդի երիտասարդներին են ուղղորդելու տարեկան միջի 1 միլիոն դոլարի ինկուբացիոն եւ տենց գիտական ծրագրերում մենք բյուջե ունենք, որը մեր գործընկերների հետ ամեն տարի փորձում ենք ծախսել, շեշտը փորձելու մեջ է հենց, որ փորձում ենք։ Իրականում եթե այդ փորձը հաջողվի ու մենք էֆեկտիվ ծախսենք, գումարները կմեծանան։ Եվ ես հավատում եմ, որ այլ ընկերություններ հոտ առնելով, չէ՞ որ մի բան լավ է ստացվում, գալու են այդ մեղրի վրա։ Այդ ձեր ասածից մի բան հիշեցի, վերջերս զրուցում էի Fast հիմնադրամի փոխնախագահ Սյուզանա Շամախյանի հետ, եւ մի բան ասեց, որ այսօր արդեն գումարի խնդիր չկա, լավ իդեաների խնդիր կա Հայաստանում։ Իսկն համաձայն եք դրա, ձեր ասածը, որ փորձում ենթադրում եմ, որ փորձում եք այդ տարեկան մինչև 1 միլիոնը ծախսել, երևի ոչ միշտ է ստացվում, այսինքն գումարը կա, բայց դեռևս չկա։ Մենք ոնց որ թե սկսեցինք էլ, չէ, հենց այդ մենք առաջին միտքը էր, որ ռեսուրսի խնդիր ըստ էության չի լինում այս ոլորտում։ Սյուզանը շատ ճիշտ է, ընդ որում, երբ որ ես նկարագրում էի, այն որ անպայման չի ստարտափեր լինել, գիտական ուղղություններ կարելի են Fast հիմնադրամը առաջամարտիկներից այդ ոլորտում, երբ որ փորձում են դրսի մեկ շատ ուժեղ, թեկուզ հայազգի կամ ոչ հայազգի հետաքրքիր գիտնականին կապել մեր երիտասարդների հետ, այդ գիտելիքի մշակույթի փոխանցման եւ փոխակերպման ուղղությամբ, այնպես գիտական ուղղություններ, ստրիմեր մշակել եւ Fast հիմնադրամը դրանով ազգում, եւ այո, իրանք ճիշտ են, հենց իրենց հաջողությունը, որտեղ դու նայում ես շատ հաջողակի հիմնադրամ, ոչ մի արտադրությամբ չի զբաղվում, բայց ունի ռեսուրս։ Դա արդեն անուղակի ապացույցն է նրան, որ փողի խնդիր չկա, իդեաների խնդիր, բայց ես կասեի ոչ թե իդեայի, համակարգի խնդիր կա, որտեղ այդ իդեաները կարող են ձևավորվել, որտեղ դու կարող ես ունենալ մի հատ արտանանակ, մի հատ հետաքրքիր իդեալ գա, սուրճի ժամանակ մոռանացվի եւ գնա, չէ՞, այնպես, այսինքն դա մարդը ունակ է երազելու, հնարելու, ստեղծագործելու նամանավանդ գիտնականները, դա համակարգ պետք է լինի, տեղ պետք է լինի այդ արեստանոցները գիտական, այդ գիտական ուղղություններով զբաղվող
դոկտորների եւ PhD-ների լաբորատորիաները, որտեղ երիտասարդները պետք է աշխատեն ֆաստի նման հիմնադրամներ, այդ որ ասում են, մենք չպետք է զբաղվենք այլ հիմնադրամներ, այլ ֆաստի նման կառույցները պետք է զբաղվեն այդ թմերին նախնական իրար միացնելու, եւ մենք դասական պատվիրատուներ ենք, որ փողով գալիս են եւ պատրաստ են գնել։ Այսինքն հետաքրքիր շղթա, ռեսուրս պարզա, չէ՞, որ ամբողջ աշխարհը պատրաստ է ցանկացած լավ լուծման համար գնել, որովհետև այդ լուծումը հարյուրապատիկ ավելի մեծ եկամուտներ է բերելու։ Հայաստանում այդ իդեայի ձևավորման, իդեայից կոմերցիոնալիզացիայի, գիտությունը կոմերցիոնալիզացիայի, ինովացիան կոմերցիոնալիզացնելու այդ շղթայի ձևավորման համակարգը, կոպիտ ասած, որ ջուր ունես արերումդ, մի քիչ աղբյուրները պետք է ձևավորես, որ հիմնական ջրի ջրբաժանները գալու, այդ ջուրը գնելու, շուկա բերելու տեղը ձևավորես, եթե սենց էլեմենտար ացնենք։ Եվ վերջում այսպեսի հարց եմ ուզում տամ, գիտության մասին շատ շատերն են Հայաստանում խոսում եւ կարծում եմ, որ եւ շատ առասպելներ կան, եւ շատ դեպքերում ցանկությունն են որպես իրականություն ներկայացնում։ Դուք 6 տարի զբաղվում եք այս գործով եւ շփվում եք թե գործող գիտնականների հետ, թե ապագա գիտնականների հետ, եւ կարծում եմ դուք ձեր համար ձևավորել եք այն իրական պատկերը հայաստանյան գիտության։ Այ եթե փորձենք այսպես մի բան տալ, նկարագրություն տալ Հայաստանի գիտությունը այսօր, ուժեղ եւ թույլ կողմերը, ինչ կարող եք ասել մեր օրինակով։ Մեծ ամատություն չանեմ, որ ես կարող եմ գիտության պատկեր ասեմ, բայց երբ որ մեր գիտնակ մեր կենտրոնը մայր կառույցը սկսեց հասկանալ լավ Հայաստանի ուժեղ կողմերը, որոնք կարող է լինել, որտեղ մենք կարող լինենք մեր կառույցի ստրիմը, այսինքն այդ կտորը մեր վրա ստեղ վերստենք, չէ՞ որ դու չես կարող ամեն ինչ աբյազնի աբյատներն ու անհնարինա դա։ Եկավ երկու ուղղությամբ՝ ինդուստրիալ մաթեմատիկան, մատ մոդելավորում, ինդուստրիալ ստատիստիկա, սա մի կտորն է, արդեն խոսել ենք նրա մասին։ Երկրորդը էքսպերիմենտալ գիտություն, շատ հետաքրքիր մի նիշ, որովհետև ես ասացի, չէ՞, համակարգը քանդվել էր, կան ինստիտուտներ, կան մտածող մարդիկ, հուսը փարկ ասու դերևս իրենք կան, ասենց գոհարներ եւ ադամանդներ կան տարբեր ինստիտուտներում եւ լաբերում, ունենք որոշակի մարդկանց շնորհիվ բավականին ձևավորված ինժեներական կենտրոններ։ Իհարկե մենք կերազեինք, որ ունենանք մեծ լաբեր, որտեղ այդտեղ A-ից միջև Z անգլերեն տերմինով օգտագործենք, հա, սաղարտադրական շղթան կձևավորվեր, product-ը 0-ից տեսա, բոլորը sense են, չէ՞, երազում։ Բայց կա մի շատ թանկ նիշ, որտեղ իդեան վերցնել, լաբորատորիայում փորձարկել եւ ինժեներական կենտրոնի միջոցով այդ երևույթը սարք-սարքել, այսինքն էքսպերիմենտատ դնել առաջին անգամ ու հասկանալ այդ իդեան կաշխատի թե չէ, եւ այդտեղ պետք է արագություն, շատ մեծ արագություն, դու չես կարա կես տարի իդեան ծամծմես, Ֆրանսիայի լաբորատորիաներում հերթ կանգնես, երբ որ քեզ բարեհաճեն ընդունեն, անգամ դու գիգանտ լինելով, որովհետեւ ինքը պատվերների ամիսների խնդիր, իդեան եկելա, արագ պետք է ճշտել, հասկանալ այդտեղ մի բան կա թե չէ։ Իդեան ճշտելու համար գիտնականը պետք է լսի, գիտնականը լսելու համար ասում հա հետաքրքիր է, թղթի վրա լավ է ստացվում, մի հատ կարանք ստանանք, թեկուզ եթե դա հետո մի հատ փոքր չիպ լինի, ոչինչ, մետրը մետրի վրա մի հատ յաշիկ սարքեք, մի հատ փորձարկենք, տենանք ստացվում է այդ ամեն ինչը, թե չէ, այդ տեստ բենչերի կառուցումը, ու փարկ ասում ենք այսօր էլեկտրոնիկ ինժեներիայի եւ ինժեներիայի հսկական հաբ ունենք, որը կարող է իսպաս դրվել, արագ պատրաստել դա, տանել ինստիտուտներ, փորձարկել ու հասկանալ արդյոք այն պարամետրերը, որ դու դրել ես էկոլոգիայի, շրջակա միջավայր, կենսաբազմազանության նախնական պարամետրերը քեզ ինչ են ասում, որից հետո եթե հանգարը դա ապացուցվեց, ռեսուրսի խնդիր չի լինելու, որպեսզի դա հետագայում ինդուստրիալիզացնես։ Հայաստանը իր աշխարհագրական առանձնատկությունը, բոլոր ինստիտուտները իրար կապած են, երևի աշխարհում շատ քիչ տեղեր կա, որ դու մեկ օրում կարաս այցելես 2-3 գիտահետազոտական ինստիտուտ, մտնես ինժեներական քաղաք, հերրախոսով զանգես, պայմանավորվես անգամ լրջագույն գիտնականների հետ, ասենք թե որ Բուրգի ինստիտուտի վերևում են գտնվում, լսեն քեզ, հրավիրեն, արագ քննարկես, հələ մի բան էլ, ինչ որ մի բան կտրտեն, ասենք բան անեն ցույց տան, դու միանգամից վիդեո քոլ անես Շվեյցարիայի կամ Հոնկոնգին ցույց տաս դա,
դա շոկի է բերում, մեծամիտ եմ խոսում, բայց ասենք թե երբ որ գալիս են ասում են դե գիտես այդ լաբերից մենք Շվեյցարիայում, Ֆրանսիայում էլ ունենք, ասում ես իսկ դու կարողանում ես 1-2-3 օրում իդեան փորձես խելքի բերես ու մի հատ տեսնենք այդտեղ մի բան կան, կամ թեկուզ 2 ամսվա մեջ ոչ մի բանից ինչ որ մի բան կառուցես եւ բաս փորձարկելու։ Կարծում եմ Հայաստանը էս այն նիշն է, որտեղից փող լցնելով, այսինքն գիտական, եղած գիտական ռեսուրսը, որը եթե մեծ կոմերցիոն հլը շղթաներ չի կարում ձևավորի, բայց օգտագործելով գիտնականներին, ինժիներներին եւ մաթեմատիկոսներին, արագ իդեաների, պրոտոտիպերի ստեղծելու, էքսպերիմենտները արագ անելու հսկայական շուկա կարող լինենք եւ ամբողջ աշխարհի, ասենք թե մեծ գիգանտները կարող են փորձել իրենց էքսպերիմենտալ կենտրոնները ունենան Հայաստան։ Իսկ մեզ համար դա շատ մեծ ռեսուրս է լինելու գիտական հաջող շղթաները ձևավորելու համար։ Մոտավորապես են շատ չփնովելով, որտեղ շատ բաներ իրականում քանդվել է։ Մենք այս նիշ ունենք, որ կարելի է իսկապես զարգացնել։ Եվ մեր մոտ այսօր մեր ամենամեծ տրիմից մեկը դա էքսպերիմենտալ ինժիներիա, էքսպերիմենտալ գիտության ուղղությունն է, որը հիմա մենք ինտենսիվ փորձում ենք մեր կենտրոնում Հայաստանում ձևավորել։ Շատ ոգևորիչ է եւ տպավորիչ է, շնորհակալ եմ զրույցի համար եւ իսկապես ես կարծում եմ, որ այս կենտրոնը ապացույցներից մեկն է, որ ունի Հայաստանի գիտական ներուժ ապագա եւ ըստ էության դուք վերջին տարիներին սա գործով եք ապացուցել եւ կարծում եմ, որ այս զրույցի հետևանքների լավ հետևանքներից մեկը այն կլինի, որ եթե կան մարդիկ, որոնք հետ արկրվում են գիտությամբ եւ միջով այս պահը չեն իմացել PMI Science կենտրոնի մասին, որպեսզի տեղեկանան եւ նաեւ համագործակցության որոշակի եզրեր փնտրեն ձեզ հետ։ Շնորհակալություն, ուղղակի ասեմ, որ ոչ թե կա ապագա, Հայաստանը այլ շանս չունի։ Մենք ունենք ամենաթանկը վերականգնվող ռեսուրս, ինչքան էլ դա գրեհիկ չի հնչում, մարդը, մարդկային կապիտալը դա ամենաթանկ եւ վերականգնող ռեսուրսն է։ Նավտից էլ, ոսկուց էլ, ամեն ինչից էլ ավել։ Եվ մենք մեր ապագան այդ հենց վերականգնվող ռեսուրսի մեջ, այսինքն անընդհատ ստեղծել։ Սովետական միության ժամանակ երևի ոչ մեկ շատ քչեր գիտեն, որ մեր վարձու աշխատողների 60%-ը բարձր տեխնոլոգիաների ոլորտում է եղել։ Մեր գործարանների 60%-ը ուղված են եղել ռազմական եւ բարձր տեխնոլոգիական արտադրության մեջ։ Հայաստանի ապագան ո՞նց էլ նայենք, թե ቱրիզմի, հանքարդյունաբերության հետ մեկտեղ, այնուամենայնիվ այդտեղ է։ Ես ուղղակի ոչ միայն համոզված եմ, դա միակ ելքը, եւ ես վերջի տարիների իրադարձությունները նաեւ ես մեկ անգամ եւս հուշեցին դրա մասին։ Շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։